Հայաստանի մեծամորի ատոմակայանի գործող էներգաբլոկի շահագործման եւս մի անգամ երկարաձգված ժամկետի լրանալուն մնացել է 12 տարի։ Մինչ այդ Հայաստանում դեռ շարունակվում են քննարկումները, թե որ երկրի առաջարկած տեխնոլոգիայով եւ ինչ զորության նոր միջուկային էներգաբլոկ կառուցել Հայաստանում։ Տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարությունից ազատությանը պատասխանեցին։ Միացյալ Նահանգների, Ռուսաստանի եւ Հարավային Կորեայի հետ բանակցությունները եւ քննարկումները դեռ շարունակվում են։ Այս քննարկումներն ի վերջո որևէ հանգրվանի հասցնելու նպատակով դեռ անցյալ տարի կառավարությունում ստեղծվել է միջգերատեսչական աշխատանքային խումբ։ Հետաքրքրվեցինք նաեւ դրա ճակատագրի մասին, պատասխանեցին, այն շարունակում է աշխատել։ Մասնագիտական խումբը դիտարկում է մի շարք ռեակտորների մատակարարների կողմից ներկայացված տեխնիկական եւ ֆինանսական առաջարկներ, որպեսզի կարողանա գնահատի դրանք։ Ներկա փուլում ըստ էության նաև պատրաստվում են այն հարցաշարերը, որոնց պատասխանները պետք է մատակարար ընկերությունները ներկայացնեն, որը հիմա վրա ուրեմն իրականացվի վերջնական գնահատումը եւ տեղեկատվությունը ներկայացվի կառավարություն արդեն ընտրության համար։ Մասնագիտական քննարկումներին մասնակցող միջուկային անվտանգության մասնագետ Սուրեն Բզնունու խոսքով աշնանն ակնկալում են ստանալ իրենց հարցերի պատասխանները եւ արդեն մյուս տարի կառավարությանը ներկայացնել մասնագիտական կարծիք, որ առաջարկն ինչ առավելություններ ու թերություններ ունի, ինչից հետո արդեն վերջնական որոշումը պետք է կայացնի կառավարությունը։ Տեսեք, ես ինքս անվտանգության միջուկային անվտանգության ոլորտի մասնագետ եմ, բնականաբար ես նայում եմ միջուկային անվտանգության տեսանկյունից, բայց խմբում կան նաև մասնագետներ, որոնք նայում են տեխնոլոգիայի տեսանկյունից, արդյոք այդ տեխնոլոգիան Հայաստանում արդեն կիրառված է թե ոչ, փորձառություն ունենք թե ոչ, մասնագետներ կան, որոնք նայում են հրապարակի բնութագրերի տեսանկյունից, սեյսմիկա եւ այլն, եւ իհարկե կան մասնագետներ, որոնք նայում են ֆինանսական տեսանկյունից։ Նա բազում այլ հարցեր էլ կան, օրինակ մենք արդյոք կարողանալու ենք այդ ռեակտորը բերել Հայաստան թե ոչ, միջուկային վարլիքի հարցերը ինչպես են լինելու։ Մինչ այդ կառավարությունը վստահեցնում է, որ նոր ատոմակայան կառուցելու քաղաքական որոշում կա, այն ամրագրված է նաև ոլորտի զարգացման ռազմավարությունում։ Գործող էներգաբլոկի շահագործման հանման զուգընթաց պետք է սկսվի նորի կառուցումը, այսինքն կա քաղաքական որոշում, որ մենք պետք է միշտ ունենանք միջուկային ռեակտոր։ Թե ինչ տեսակի փոքր, միջին թե մեծ զորության ռեակտոր կկառուցի Հայաստանը, թեմային այսօր Վիենայում միջուկային անվտանգության նախարարական համաժողովին իր ելույթում չանդրադարձավ արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Guided by national priorities and the key importance of nuclear, առաջնորդվելով ազգային առաջնահերթություններով եւ ածխածնի զրոյական արտանետման գլոբալ նպատակներին հասնելու գործում միջուկային էներգիայի առանցքային կարևորությամբ, ինչպես նաև ելնելով ԱԵԿ-ի շահագործման ընթացքում ապահովության եւ անվտանգության բարձր չափանիշների պահպանման կարևորությունից, Հայաստանը որոշել է երկարաձգել ներկայիս էներգաբլոկի շահագործման ժամկետը մինչեւ 2036 թվականը, նոր հզորության սահունանցման վերջնական նպատակով։ Մասնագետների խոսքով նոր ատոմակայանի ծրագրման ու կառուցման համար առնվազն 1 տասնամյակ է անհրաժեշտ, եւ ժամանակ կորցնելու դեպքում մեծամորի շահագործման ավարտից հետո նոր ռեակտոր դեռ չունենալու պարագայում Հայաստանը կարող է կանգնել խնդիրների առջև։